Թուրքիայի Ադանա նահանգում 4.1 մագնիտուդով երկրաշարժագրանցվել։ Այս մասին հայտնել է տարերային աղետների հետևանքների վերացման վարչությունը։ Թուրքիայում փետրվարի 6-ին տեղի ունեցած ավերիչ երկրաշարժից հետո, որոնք 50,000-ից ավելի մարդու կյանք խլեցին, ԱՄՆ-ի հարավային Կալիֆոռնիայի համալսարանի երկրաֆիզիկոսները երկրաշարժի գոտում օգտագործելով հեռավար ստուգման մեթոդը հանգել են նոր երկրաշարժի հավանականությանը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը չորեքշաբթի փոխանակման գործընթացում Ուկրաինային է փոխանցել 40 ռազմագերու 40-ի դիմաց, ինչպես նաև 4 ծանր վիրավոր ուկրաինացի զինծառայողի, հայտնել է Ռուսաստանի Դաշնության մարդու իրավունքների հանձնակատարը։ Ուկրաինական կողմն էլ իր հերթին նշել է, որ հաջողվել է տուն վերադարձնել 44 զինծառայողի։ Սուդանում ապրիլի 15-ին սկսված զինված բախումների զոհերի թիվը գերազանցել է 500-ը։ Բախումների սկզբից ի վեր զոհվել է 512 մարդ, 4193-ը վիրավորվել են։ Գերմանիայի և Մեծ Բրիտանիայի կործանիչները Բալթիկ ծովի միջազգային օթային տարածքում կալանել են ռուսական 3 հետախուզական ինքնաթիռ։ Այս մասին Թվիտերում հայտնել է Գերմանիայի ռազմաօթային ուժերը։ Մերձբալթյան երկրները Էստոնիան, Լատվիան և Լիտվան չունեն սեփական մարտական ավիացիա, ուստի 2024 թվականից նրանց օթային տարածքի անվտանգությունն ապահովում են ՆԱՏՕ-ի ուժերը։ Այդ նպատակով ՆԱՏՕ-ի գծով դաշնակիցները հերթով Բալթյան երկրներ են փոխադրում իրենց ինքնաթիռներն ու անձնակազմը։ Առնվազն 55 մարդ է զոհվել Լիբիայի ափերի մոտ անօրինական ներգաղթյալներով նավի վթարի պատճառով։ Նավակում եղել է 60 մարդ, այդ թվում կանայք և երեխաներ։ Լիբիայի առափնյա պաշտպանության աշխատակիցները փրկել են և ափենանել 5 մարդու։ Լիբիայի ափերի մոտ տեղի ունեցած միջադեպի այլ մանրամասներ չեն հաղորդվում։ Սվերդլովսկի մարզի 6 բնակավայրերում բռնկված հրդեհների հետևանքով 1 մարդ մահացել է, գրեթե 660 մարդ զրկվել է տնից։ Նաև ամբողջությամբ այրվել է պատիժների կատարման դաշնային ծառայության մարզային բժշկական հաստատությունը։ Բանտարկյալները տարհանվել են ներկայում Սոսվայում, Տայոժնիում, Վիսիմում, Նեոստրոևում և Պրոգրեսում հրդեհները մեկուսացվել են, Կարպինսկում մարվել։